Ողջույն սիրելիներս, ես տանից դուրս եմ գալիս, ուրեմն գնում եմ իմ ծննդավայր, Կոմիտաս, մեր տանից մի 4-5 անգառ ներքև գնում եմ մամայից տուն, փոստում գործ ունեմ, բանեի պատվիրել դրսից, դե վիտամին, հա, հիմա գնում եմ, տեսնեմ ճշտ եմ եկել է թե ոչ, չեմ պատասխանում, զանգեցի, համարն էի փնտրում, զանգեցի, մինչ որ պետք է միանամ օպերատորին, երևի մի կես ժամ ինձ հետ խոսեց, այդ ինչ են ասում, ավտոմատը խոսեց, ոչ մի բան չասեց, որ կոճակը սեղմում ես հեռախոսի, չես ընկնում, քո ուզած տեղը չղայնացա, անջատեցի, ասի ավելավ է, ես գնամ հասնեմ տեղ, այդտեղից զանգեմ. Տեղում ճշտեմ, հա, հետո դուրս գալուց սուրճի բաժակներս ասի լվանում, թե վսկպավ ամուսնուս, թե ի բաժակին են պճած բաժակները, որ կան, ընկավ կոտրվավ, հիմա գնամ տեսնեմ, հետ կողմի տնտեսականներում կողմի տասում լիքն են, տեսնեմ, գտնեմ, դրանիս չարը խապանեցի, հիմա մտնեմ, հացել վերցնեմ թթխմորով ու շարժվեմ առաջ, տեղում կմիանամ. Լիներես ես գնացի, վերադարձա արդեն տուն, սա բաժակներ, որը ես կոտրել էի, իհարկե կոտրել էի սրա փոքր տարբերակը, լվանալուց տղայիս բաժակը ձեռքիս տակ էր շուր եկավ լվացարանի մեջ, սա էլ մեջն էր, դեռ չի հասցրել լվանալ ու կոտրվեց, սա 400 միլն է, ես կոտրեցի 300-ը, ինքը 2 տակ է, տեսեք, ուրեմ ես վրայինը կոտրվել էր, ես վրայի շերտը, ես բարակը կոտրվել էր, նա մնացել է, բայց թե իհարկե չի լինի էլ օգտագործել, հիմա ամուսինս կգա, իր համարել է անակնկալ, արժեքը 3150 էր, ինչ էր արժեքը, չեմ կարողանում հիշել, բայց որ թանկեր հաստատ, սա այսպես, սա էլ 3 ամուսինս էր, որ պատվիրել էինք Wildberries-ից, վերջապես եկավ ես թեյնիկը, ինք ուզում էր այսպիս ես շերտով, պաշտպանից, չգիտեմ ինչ, հա, մի քիչ ամուսինս սիրում է, այդպես եվրոպական բզիկներ ունի, չէ, ապահովության համար է իրականում, որպիսի ասում է հանկարծ ճաքի, տաքից, ինքը նույնիսկ թեյ պատրաստելուց, տաք ջրով ողողում է բաժակը, սենց մի փոքրիկ լցնում է, տաքացնում է, ասում է, որպիսի միանգամից տաք ջուրը չտապայթացնի բաժակը, ահա, հենա, եկավ, գնամ բացեմ, ավելի ուշ կմիանամ ձեզ. Բարի երեկո սիրելիներս, դե ինչ, եկավ այն ժամը, երբ ձեզ պետք է ներկայացնեմ հետաքրքիր մի փաստ մեր մասին, հայերի մասին, ես այստեղ իմ տետրակում թարգմանել էի բավական ծավալուն այսպես մի նյութ, բայց այս նյութը բավականին հին այսպես ասած ժամանակների մասին է, նախաշումերական. Եթե ձեզ կհետաքրքրի նախաշումերական մեր պատմությունը, թե ովքեր են առաջինը հայտնվել հայկական լեռնաշխարում, Արատյան դաշտավայրին մոտ, Եփրատ և Տիգրիս գետերի մոտ, որ ցեղախմբերն են եկել և հիմնավորվել, ովքեր են կառուցել առաջին նախատիպ քաղաքը, ես ձեզ համար այն կընթերցեմ, պարզապես հիմա գտնում եմ, որ դեռ վաղ է, որովհետև կան այստեղ անվանումներ, որոնց գուցե դուք ծանոթ չեք, որովհետև դրանք իսկապես փաստացի միմիայն ուսումնասիրողների համար է հայտնի դպրոցներում և համասարաններում, ես վստահ եմ, որ դրանք չեն դասավանդվում, այնպես որ եթե կցանկանաք, հաջորդ անգամ կանդրադառնամ սրան և ուրեմն մինչև իմ նյութին անցները, ուզում եմ ընթերցել, թե երեք ես ինչ եմ գրի առել և շատ արագ եմ գրել, ես եսպես ձեռագիր չունեմ, սա շատ արագ գրված է, որովհետև պետք է հասցնեի միտքս, հա, լսել և
գրել բավական դժվար է, հատկապես որ դա դու լսում ես, դա դասախոսություն չէ, որ դասախոսը նորից կրկնի սրանք բաները, որ դու լսում ես միայն մեկ անգամ եւ վերջ։ Եվ ահա թե ինչ եկավ, այսպիսի մի ուրեմն բազմաթիվ հոգիներ երկինք պիտի բարձրանան կռվի դաշտից համալրեն երկնքի բանակի շարքերը, հետո պիտի ոգեղեն դարձած մարմնանան ամեն զինվորի մեջ, ամեն հայի մեջ։ Հայերը երկնքի ուժն են, գիտելիքն են ու գիտությունն են, գրիր սա, որ տեսնեն հաջորդ սերունդները։ Ահա այսպիսի, չգիտեմ, ինֆորմացիա ասեմ, ինչ ասեմ, շատ ժամանակ ես ինքս էլ շատ խառնվում եմ իրար, շատ վախենում եմ նման բաներից, բայց ուրախ եմ, որ գոնե այսպիսի մտքերը գալիս են, լսվում է ինձ, եվ ես կարող եմ գրի առնել։ Հուսամ, որ այս ամենը վերաբերվում է արդեն 44 օրյա պատերազմին, որ նոր հոգիներ չեն բարձրանալու երկինք և չեն համալրելու երկնքի բանակի շարքերը։ Հուսամ, որ Արարիչը մեզ համար ունի իսկապես պատրաստած հիանալի ճակատագիր, ես դրանում ավելի քան վստահ եմ, և ոչ միայն ես, խոսում են այս մասին արդեն շատ շատերը։ Դե ինչ, այսօր անդրադառնալու եմ Արատաների մասին, Արատայի մասին, ինչ է Արատան, ով է Արատան, եթե դա ով է, իհարկե դա ով չէ, և ծանոթանանք այս նյութին ևս։ Արատա, շումերական սեպագրերում հիշատակվող երկիր, հիշատակումը կապված է Ուրուքի երկու վաղ թագավորներ, Էնմերկարի և Լուգալբանդայի հետ, որոնք նաև կան շումերի թագավորների ցանկում։ Հայաստանի մեր թվարկությունից առաջ 3-րդ-2-րդ հազարամյակների պատմության լուսաբանման համար անգնահատելի տեղեկություններ են հաղորդում միջագետքի հնագույն շումերական և ակքադական գրավոր հուշարձանները։ Ասեմ, որ շումերները, ակքադները, այնտեղ հիմա որ հիշեմ կասեմ, այստեղ ես գրել եմ, այնպիսի ցեղախմբեր կան, ուբեյդները նաև, էլի մեկը կա, դրանք հուրիտները, նաև հուրիտները, դրանք եղել են ուրեմն նույն, այսպես ասած, ընտանիքից, պարզապես հայկական լեռնաշխարից վաղ ամեն մեկը մի կողմ է գնացել, և մեր լեռնաշխարում մնում են հուրիտներն ու շումերները։ Շումերները, աշխարհի առաջին քաղաքակրթություններից մեկի ստեղծողները, մինչև հարավային միջագետքը յուրացնելը բնակվել են միջագետքի հյուսիսային և հայկական լեռնաշխարհի հարավային շրջաններում։ Հեռանալով այնտեղից, նրանք երկար ժամանակ պահպանել են կապը լեռնաշխարհի հետ։ Այդ իսկ պատճառով մեր լեռնաշխարհի մասին ամենավաղ հիշատակությունները գտնում ենք շումերական գրավոր հուշարձաններում։ Շումերները ստեղծեցին առաջին սեպագիրը, որը մեր թվարկությունից առաջ 3-րդ-2-րդ հազարամյակի երկրորդ կեսին նրանցից փոխ առեցին սեմական ծագում ունեցող ակքադացիները, իսկ հետագայում այն լայն տարածում ստացավ առաջավոր Ասիայի երկրներում, այդ թվում Վանի թագավորությունում։ Շումերական բնագրերում հիշատակվում է Արատա երկիրը, Արատան հայկական լեռնաշխարհի մինչ օրս հայտնի առաջին վաղ պետական կազմավորումն է։ Նրա մասին տեղեկությունները վերաբերվում են Քրիստոսից առաջ 28-րդ դարերին։ Ինչ են պատմում շումերական աղբյուրներն Արատա երկրի, նրա տեղադրության, պատմական կառուցվածքի, տնտեսության, մշակույթի և այլ հարցերի մասին։
Հերուսավեպում Արատան հիշատակվում է որպես բարձր լեռնային երկիր։ Արատայից շումեր գնում էին Ուրուկի գետով։ Ուրուկ քաղաքով հոսող միագետը իմիջայլոց Աբրահամնել է եղել Ուրուկ Ուր քաղաքից, աստվածաշնչյան, Աբրահամը եղել է Ուր քաղաքից, այսինքն դա Ուրարտուն է եղել։ Ուրուկ քաղաքով հոսող միակ գետը Եփրատն է, որի ավազանում միակ լեռնային շրջանը հայկական լեռնաշխարն է։ Հետևաբար Արատան անկասկած գտնվել է հայկական լեռնաշխարում։ Այդ են վկայում նաև Շումերից Արատա ճանապարհին հիշատակվող տեղանունները։ Դրանցից է օրինակ Զամուա երկիրը։ Առաջինս Ուրմիո լճի հարավում էր, ասորեստանյան աղբյուրներում Ուրմիո լիճը կոչվում է Զամուա երկրի ծով, այսպես են կոչել Զամուա երկրի ծով։ Հետևաբար շարունակելով Շումեր Զամուա գիծը, անխուսափելիորեն դուրս կգանք հայկական լեռնաշխարհ։ Հայտնի է, որ հայկական լեռնաշխարհի հետ էր կապվում իմաստությամբ և տիեզերական ջրերի աստված Հայայի պաշտամունքը, Էնկի Էհայան, որի որդին Հայկն է, Հայկ Նարատայի հովանավոր աստվածն էր։ Այո, շատ ավելի վաղ ժամանակներում, Քրիստոսից առաջ, այս ամենը եղել է, սիրելիներս։ Արատան եղել է աստվածապետական, կրոնապետական և կամ թեոկրատական կարգերով երկիր։ Այս հատվածին ես ուզում եմ առանձին ուրեմն անդրադառնալ։ Բոլոր ժամանակներում էլ, ինչպես նկատում եք, հայկական լեռնաշխարհը և այստեղ ապրող մարդկությունը եղել են աստվածապետական մարդիկ, այսինքն եղել են աստվածապար, եղել են հավատքով մարդիկ, և դա մինչ օրս պահպանվում է, այսինքն ըստ արարչի և ըստ տիեզերական կառուցվածքի, տիեզերքի, դա մեր միսիան է երկրի վրա, այսինքն մենք պետք է լինենք հավատով, մենք պետք է լինենք աստվածապաշտ, հա, և աստվածապետական երկիր։ Եվ պետք է ասեմ, որ աստվածաշունչը ևս վերցված է հին շումերական ձեռագրերից, նախկինում այդ դարաշրջանում ևս եղել են նույն պատմությունը, ես ձեզ ցույց կտամ Էնկի ուրեմն արձանը, նրա ձեռքին աղավնին է, աղավն ու բերանում դափնու տերև։ Այնպես որ, սիրելիներս, բոլոր ժամանակներում պատմությունը կրկնվում է։ Շարունակեմ։ Դա պետական կառավարման այն ձևն է, որում և աշխարհիկ, և հոգևոր ողջ իշխանությանը տիրում էր հոգևոր դասը, որն էլ Աստծո անունից իրականացնում էր իշխանությունը։ Արատայի արքան միաժամանակ երկրի գերագույն քուրմն էր։ Մի րոպե, հիմա կորցրեցի։ Երկրի ճակատագրին վերաբերող կարևոր հարցերի լուծման համար քրմապետ արքան գումարում էր ավակների ժողով, ինչպես բոլոր ժամանակներում։ Հիշենք մեր հեթանոսության տարաշրջանը, հիշենք մեր այսօրվա ժամանակները, իհարկե այսօր հիմա եկեղեցին բավական հեռացել է, այսպես ասած, ժողովրդից, եթե ժողովուրդը չգնա եկեղեցի, ապա եկեղեցին չի կանչում իրեն և չի տալիս այն ճշմարիտ և գրագետ կրթությունը, հավատքը, և դա ցավալի է։ Այո, գնում են մարդիկ, կան գնում են շաբաթօրը ժամերգության, գնում են կիրակի օրերին պատարագներին, պահքի ընթացքում մարդիկ ամեն կիրակի գնում են
որտեղ ամեն օրն ունի իր խորհուրդը, գնում են այդ խորհուրդը լսելու, հատկապես պահքի հետ կապված, ամեն շաբաթը, դուք գիտեք, ամեն կիրակին գիտեք, որ ունի իր խորհրդանիշը, իր խորհուրդը, նաև շաբաթվա չորեքշաբթի օրերը ևս ունեն խորհուրդ։ Բայց եթե հավատացյալ չես, այսինքն ոչ թե չես հաճախում եկեղեցի, ապա եկեղեցին քեզ չի հրավիրում, որպեսզի դու լսես, եթե դու ինքնակամ չես անում դա։ Հիշատակվում է երկրի գլխավոր տնտեսական պաշտոնյան, որը կոչվում էր կառավարիչ։ Արատայում հիշատակվում են նաև տնտեսական ոլորտի պաշտոնյաններ, հարկահաններ, վերակացումներ, ինչը խոսում է երկրում արդեն որոշակի զարգացում ստացած պետական համակարգի մասին։ Մեզ են հասել տեղեկություններ նաև Արատայի և Շումերի տնտեսական հարաբերությունների մասին։ Արատացիները հացահատիկ և այլ երկրագործական ապրանքներ են ներմուծել և փոխարենը արտահանել մետաղներ ու թանկարժեք քարեր։ Բացի դրանից, հարավ են ուղարկվել նաև շինարարական հունկ, լեռնային քարեր։ Շումերում որպես քաշող ուժ և փոխադրամիջոց օգտագործվել են ավանակները, Արատայում ձիերը։ Ձիերի կիրառումը տնտեսության մեջ, և ես տեսեք, սա որ դարաշրջանում ես արդեն ասել, չէ, երկրորդից երկրորդ ուրեմն դարաշրջանն է, մեր թվարկությունից առաջ, Քրիստոսից առաջ, հազարամյակը։ Ձիերի կիրառումը տնտեսության մեջ և ռազմարվեստում բերեց աննախադեպ առաջընթացի։ Շումերական բնագրերը տեղեկություններ են պահպանել Արատայի բանակի և պարսպապատ մայրաքաղաքի մասին։ Դրանցից մեկի համաձայն շումերական բանակը պաշարում է Արատայի համանուն մայրաքաղաքը, սակայն մեկ տարի պաշարելով չի կարողանում գրավել։ Հիմա սա ուրեմն արձանագրությունից է վերցված, քաղաքից տեղում էին նետեր, ինչպես անձրևն ամպերից, պարսատիկների քարերն անձրևի կաթիլների պես Արատայի պարիսկներից թափվում էին ամբողջ տարին աղմկոտ սուլոցով, օրերն անցնում էին, ամիսները երկարում, տարին բոլոր մի ողջ շրջան։ Ինչպես տեսնում եք, պատերազմները մեզանից անխուսափելի են եղել։ Արատայի մասին կարևորագույն տեղեկություններից մեկն Արատայում սեփական գրի գործածության փաստն է, ինչն ապացուցում է նաև հայկական լեռնաշխարից հայտնաբերված մեր թվարկությունից առաջ երրորդից երրորդ հազարամյակի մեհենագիր հուշարձաններով, որոնք դեռևս վերծանված չեն։ Մեր թվարկությունից առաջ երրորդից երկրորդ, 27-ից 28-րդ դարերում, ավելի 28-ից 27-րդ դարերում Արատայից շումեր էին գնում ճարտարապետներ այնտեղ մեծ շինություններ կառուցելու նպատակով։ Մեր թվարկությունից առաջ երրորդ, երկրորդ, 26 և 25-րդ դարերով թվագրող բնագրերում միջագետքում բնակություն հաստատած սուբարեցիները հիշատակվում են որպես դպիրներ։ Իդեպ սուբարեցիները, և ես էստեղ նշել եմ ուբեյցիները, նրանք հենց մեր լեռնաշխարի առաջին բնիկներն են եղել։ Ահա, բնագրում միջագետքում բնակություն հաստատած սուբարեցիները հիշատակվում են որպես դպիրներ, դպրապետեր, հաստուխներ, հաստուխապետեր, դարբիններ, այգեպաններ և այլն։
Հետաքրքիր է նաև այն փաստը, որ Արատայի հիշատակության ժամանակաշրջանում հայկական լեռնաշխարը միավորված էր մեկ մշակութային գոտում, որը հնագիտական գրականության մեջ ընդունված է կոչվել Հայաստանի վաղ բրոնզիդարյան մշակույթ։ Արատայի մասին տվյալները մեզ հասել են Մերքար և Լուգալ բանդա իշխանների մասին վեպա վիպերկերից, ինչպես նաև Գիլգամեշին նվիրված դյուցազնավեպից։ Սրանք բոլորը աստվածներ են։ Սեպագիր բնագրերը թվագրվում են 20-ից 18-րդ դարեր մեր թվարկությունից առաջ։ Հավանաբար Արատա երկիրը գոյություն է ունեցել ամենավաղը 27-րդ դարերում մեր թվարկությունից առաջ։ Իսկ նրա տեղի հարցում պատմաբանները մինչ օրս չունեն միասնական կարծիք, այսինքն տեղը պարզ ասվում է, գետերը պարզ նշվում են, լեռը հստակ կա, որոշները չեն տեսնում։ Դա եղավ այսօրվա մի պատմություն, չէի ուզում անկեղծ ասած անդրադառնալ, ուրեմն ողջ իմ այս պատրաստած նյութերի մեջից այն, որ գտնվում է, չէ՞, մեկը, այն սենց ոնց են ասում, էլի շեշտակի շատ խորը մեկը, և ասում է, դուք խաշի տոտիկներին անձնավորել էիք, այսինքն ուզում է ասեի, բա հետո այն սևակը մի լավ բանաստեղծությունում, չէ, որ ասում է, ակնոցի մեջ մազ է փնտրում, կան այդպիսիները, և ցավոք սրտի, այսպեսի գուցե կոպիտ եմ ասում, բայց դոնքթի մազյոները շատ են աշխարում ևս, նաև մեր շուրջ։ Ահա, սա ուրեմն Արատայի մասին, սիրելիներս, հիմա ես տեսնեմ, ես էստեղ ձեզ համար պատրաստել եմ, բայց չգիտեմ, ինչպես ձեզ ցույց տամ այս նկարը, բավական հետաքրքիր նկար է, հիմա այսպես թեքեմ, տեսնեմ կկարողանամ, վիկիպեդիայից եմ վերցրել, այսպես, տեսնում եք, սա Էա աստվածն է, և ինչպես գիտեք, մեր բոլոր ուրեմն եկեղեցիների և հեթանոսական տաճարների վրա միշտ արևախաչի հետ միասին է հնչում է, է տառը մեր եղել է։ Տեսնում եք ձեռքին թրջուն, թրջունի ձեռքին կտուցին դափնու տերև, և ջուրը, որ այսպես ուսի վրայով իջնում է, ինչպես նաև 40-օրյա ջրհեղեղը, որը եղել է, ուզում եմ ասել, որ սիրելիներս, աստվածաշունչը հենց այնպես չի առաջացել, աստվածաշունչը գրվել է և վերցվել է շատ հին ձեռագրերից, հատկապես շումերական, ցավոք սրտի հայկականները չեն պահպանվել, որովհետև բոլոր ժամանակներում էր բոլոր ազգերը այսպես շատ ինտենսիվ զբաղվել են հայերին ոչնչացնելու իրենց բիրտ նպատակով, և ազգի իհարկե կանգնում է ծայրահեղ աստիճանի, երբ կորցնում է իր պատմությունը, և ինչու ես միշտ ասում եմ, որ Գրիգոր Լուսավորիչը նկատառումով էր եկել, կոնկրետ նպատակային էր նրա գալը Հայաստան, և առաջինը, որ նա ոտք է դնում Հայաստան, իր պարտքն է համարում այրել, ուրեմն, Տիր Աստծո, որը գիտության և գրերի գիտելիքների աստվածն էր, Տիր Աստծո հսկայական գրադարանը, որը երկու անգամ մեծ է եղել Ալեքսանդրիայի գրադարանից, այնտեղ պահպանված են եղել ոչ միայն հայկական ձեռագրեր, այլև Աստծո կողմից ուղարկված էջեր, գիտելիքներ, գիտություններ, բժշկություններ, մոգության հետ կապված էջեր, այն, որ այսօր ասում են, որ մոգությունը դա կախարդանք է, կամ արևին դիմել է, դա ևս կախարդանք է, սիրելիներս, մի վախեցեք, այս ամենը արարչից է,
առանց արարչի այս աշխարում ոչ ոք ոչինչ անել չի կարող։ Եթե դուք նոր եք իմ ալիքում, հավանաբար չեք լսել իմ նախորդ հաղորդումները, տեսանյութերը, կարող եք հետ գնալ, լսել, խոսքն ինչի մասին է։ Ես էլ եմ ասում, եթե կան մոլի հավատացյալներ, այս ալիքը ձեզ համար չէ հարգելիներս։ Գուցե ձեզ համար է, գուցե ձեզ համար անեք նոր բացահայտումներ, չգիտեմ, բայց ես ասեմ, որ ինքս առաքելական եկեղեցու հետևորդ եմ, արդեն ասել եմ այդ մասին, չկրկնվեմ, կարող եք դիտել իմ նախորդ հաղորդումները, բայց ես սիրում եմ իրականությունը, ես սիրում եմ ճիշտը, ես չեմ սիրում լինել խապված, չեմ սիրում լինել խապված, եւ ինչն էր հետաքրքիր, որ այն ժամանակ, երբ մեր մոգերը եւս անում էին, այսինքն բժշկում էին հիվանդին, ոտքի էին կանգնացնում տկարին եւ այլն, դա համարվում էր չարիք, բայց ահա, երբ այս նույնն անում էր մեր փրկիչը, դա համարվում էր աստվածային ուժ։ Իհարկե Քրիստոսի տարբերությունը մոգերից կամ մյուս այլ աստվածներից տարբերվում էր, որովհետև նա հենց արարչի մարմնացումն էր, նա միակն էր, որը հաղթեց մահվանը։ Իհարկե կա այս մեծ տարբերությունը, չենք կարող նրան համեմատել, բայց նրա արած գործերը արել են նաև մեր մոգերը։ Բայց չգիտես ինչու դա համարվել է կախարդանք, եւ մեր օրերում մինչ այսօր էլ դա համարվում է, չգիտես թե ինչու, կախարդանք, սիրելիներս։ Իսկ այն, ինչ որ բերում է առողջություն, այն, ինչը ձեզ տալիս է ուրեմն վստահություն, իսկ արևը ինչ է, արևը կենսատու ուժն է մեր, հա, առանց արևի, առանց նրա լույսի, առանց նրա ջերմության մենք ոչինչ ենք, իսկ մեր նախնիները առաջ պաշտել են արևին, որովհետև նրանք արևի մեջ տեսել են հենց Աստծուն, արարչին, որպես զորավոր, հզոր մի բան, որը կրակ է եղել, հա, իսկ կրակը դու գիտեք, որ մարդկության ամենա, այսպես ասած, կարևորագույն հայտնագործությունն է եղել մինչև այսօր։ Դրա համար էլ մարդիկ եղել են արևապաշտներ, եղել են կրակապաշտներ, բայց այդ հզոր ուժերի մեջ տեսել են բնականաբար արարչին։ Էնպես որ երբ դուք ձեր աղոթքներում, ձեր մտքում փոքրիկ արևը կդարձնեք հսկայական մի հրեգունդ, ինչն էլ որ կա, իրականում արևի իրական տեսքը դա հրեմի գունդ է, և ուղարկեք ձեր հիվանդին կամ հայոց աշխարհին կամ հայոց բանակին, մի խուսափեք նման բաներից, սիրելիներս, այս ամենն Աստծուց է, այս ամենն արարչից է, և հիշենք, եթե ձեր մեջ կան կարդացածներ, ասվում է, չէ, ուրեմն Աստվածաշնչի մեջ Քրիստոսը իր առաքյալներին ասում է, գնացեք և տարածեք իմ խոսքը, բայց չի ասում գնացեք և քրիստոնեություն տարածեք, դա միտումնավոր էլի եմ ասել, հետ գնացեք, լսեք, ինչի մասին եմ ես ասում։ Էնպես որ չգիտես ինչու զրադաշտ Գրիգորը զրադաշտության փոխարեն չփոխեց իր երկիրը դեպի քրիստոնեության, այլ եկավ վերացրեց Հայաստան աշխարի ողջ գիտելիքները, ողջ մեհյանները, և դրա համար մենք չենք ներվում, սիրելիներս, մենք չենք ներվում։ Այն, ինչ եղել է մեր երկիր մոլորակում, մեր տարածաշրջանում, դա եղել է արարչից, իսկ մենք միշտ դժգոհ ենք, ամեն ինչին միշտ անուն ենք դնում, ասում ենք, որ սա սուտ է, սա սխալ է, և արարիչ մեզ ասում է, թե դա սուտ է, դա սխալ է, ուրեմն մաքարիր ինքդ, ինքդ էլ պայքարիր առանց ուժերի, և դրա համար էլ այսքան տարի առանց ուժերի մաքարում ու պայքարում ենք, իհարկե, քանի որ մենք ընտրյալ ազգ ենք, արարիչ մեզ սիրում է, և փառք Աստծուն, որ նա մեզ, այսպես ասած, ամբողջությամբ մենակ չի թողնում։ Եվ այդ առումով ձեզ համար այսօր ուզում էի ընթերցել Բարույր Սևակի «Քիչ ենք, բայց հայ ենք» բանաստեղծությունը, չգիտեմ ժամանակի առումով ինչպես կլինի, ժամանակի սղության առումով, գիտեմ ժամանակս արդյոք չի լրանում, թե լրացել է, արդեն չեմ կարող ասել,
բայց սա թողնեմ հաջորդ անգամվան։ Այսքանը երևի սիրելիներս, չգիտեմ որքանով էր ձեզ հետաքրքիր, վստահ եմ, որ հետաքրքիր էր, այսօր ես հանդիպել եմ իմ պատմության ուսուցչուհուն, մենք շատ երկար զրուցեցինք, երբ նա իմացավ, որ ես բավում եմ հնագույն պատմությամբ, հնագույն ազգերի, այսպես ծակմամբ, նա իհարկե հայերին առաջնահերթ, իմ առաջնահերթ, ապշել էր, ասում է, դու դպրոցում այդքան էլ լավ չես սովորել իմ առարկան, ասում եմ, հիշում եմ, բայց սերը պատմությանս հանդեպ մնացել է և ձեզանից, և իմ մայրիկից, և իմ ընտանիքից, չգիրեմ, երևի թե սա դառնա իմ երկրորդ մասնագիտությունը։ Այսքանը սիրելիներս, չգիտեմ ինչպես ստացվեց, մամաս ասում է շատ մի ասել, չգիտեմ բառը, լավ գիտեմ, կփորձեմ նոր տեղեկություններ, դուք էլ գրեք, ում մասին կցանկանաք լսել, եթե կցանկանաք մյուս այլ, ուրեմն ցիվիլիզացիաների մասին, քաղաքակրթությունների մասին իմանալ, հանկարծ ասեմ ցիվիլիզացիա կարող է մի հատ Դոն Քթիմազյո արի հայտնվի, այնտեղ տակ գրի, չգիտեք ինչն էր հետաքրքիր, որ մարդիկ մտնում են ոչ թե ինֆորմացիա լսելու, այլ ասել սևակի մեջ, ասել սևակին ակնոցի մեջ մաս փնտրելու։ Կան նման մարդիկ, երբ չունեն, այլևս ոչինչ չունեն գտնելու, հա ամեն ինչ, ասենք, արվում է համ պատշաճից, եսպես պատշաձևով, հա, որպիսի ոչ մի խախտում չլինի, և այլն, դուք խաշի ոտքերը անձնավորել եք, դուք էտ ինչ ձև եք, ասում է հայրեն խոսում, անհասկանալի ձևով եք խոսում։ Հա ես վստահ եմ, որ ինքը դասավանդում է, վստահ եմ, որ իր երեք հետևորդներին ինքը դասավանդում է, վստահ եմ, թող դասավանդի։ Ես սխալ եմ խոսում և ինք ունի ընտրություն ինձ չլսելու։ Այսքանը սիրելիներս, ես էլ ձեզ մաղթում եմ, ամենակարևորը լինենք բարի, քաղենք լավագույնը, այն եղած լավից քաղենք լավագույնը մեզ համար։ Ես էլ ուրիշներին եմ լսում, ուրիշներին եմ հետևում, բայց ոչ թե կետադրական նշաններին կամ սային ու դային, այլ տված ինֆորմացիային, սա է կարևորը։ Սիրենք իրար, որովհետև սերն է, որ մեզ համախմբելու է, որ մեզ պահելու է, սիրելիներս։ Ուզում եմ, որ իսկապես իմ ազգը դառնա առաջվապես սիրող, առաջվապես հանդուրժող, առաջվապես հավաքական։ Ուզում եմ, որ արարիչ ապրի բոլորիդ սրտերում, բոլորի տներում, ասում է, ծարին ասացի պատմիր Աստծո մասին, ծարը ծաղկեց։ Այո, ուզում եմ ձեզ մոտ էլ հետպես լինի, երբ խոսում ենք արարչից, ձեր սիրտը ծաղկի, ծաղկի ձեր դեմքը երջանկությունից։ Լինենք երջանիկ սիրելիներս, սիրենք մեր աշխարը, սիրենք հայոց լեզուն, սիրենք Հայաստան աշխարը, մեր սերն է, որ ուժ է տալու մեր արմատներին, որոնք էլ ուժ են տալու մեր ծառին, ծառ, որը պիտի ճուղեր տա դեռ, կանաչի և հասնի գագաթ դեպի փրկիչ։ Սիրում եմ բոլորիդ, գրկում եմ բոլորիդ, շնորհակալ եմ բոլորիցը ձեր լավ ու բարի մեկնաբանությունների համար, սիրելիներս, իմ լուսավոր հետևորդներ, ասեմ, որ նոր լուսավոր հետևորդներ են գալիս, ոմանք որ չեն գտնում այստեղ լույս, գնում են, ես ուրախ եմ դրա համար, չեմ տխրում, որովհետև չեմ ցանկանա, թե մարդուն հաճելի չի, մարդը մնա այսպես զորով լսի, տողատակեր, փնտրի ինչ-որ ստորակետ ու բացականչական նշան ընտեղ ինձ
ուղի դա չեմ ուզում, իմ մալիքը ազատալիք է և ես խոսում եմ ազատ։ Եվ շատ շատ շնորհակալ եմ այս նոր լուսավոր մարդկանց, ովքեր միացել են ինձ, բարով եկեք էլի մալիք։ Ես էլ ձեզ ասում եմ, մնացեք Աստծով, ձեզ հետ էր Սեդան, սիրով։